Ούτην ξανά φακός. Λέιν σύντουνα. Ες έτευες με κοινέ. Ες Μόσκοβιαν πόγωτσι βρέιν. Λέτη μάστοτς. Ες ελ άγκιουνα Μόσκοβιαν μάστοτς. Ας τέσεκ άρτεν τέν σύντουν չէ, τάκεν թարտերին չուր միատ. Եկեք անցնենք փողոցում. Σαίρα παραγνά. Και βόρκα εκελά. Σκάρ κόρελες. Ինչքան մարդ է, Գևորգին փակեցին. Գնացինք, ես էլ Մաշտոցի փողոտանա. Ռուսիա հրապարակից մի քիչ ներքև. Այսինքն ստեղ օպերան է, էլի պատկերացրիք. Օպերայի հայաթում ենք. Թումանյանը. Եպի հուսիսային պողոտա, ես էլ կարապի լիչնա, ինչ-որ կանցերտ աստեղ, եսա կմոտենանք կպարզենք. Արձվես նվագում էր Հայաստանի պետական ջազ նվագա խումբը, հիմա էլ հյուսիսայինում ենք. Ես էլ հայտարարեցին, որ երգում է Անահիտ Շահբազյանը. Thank you.
Deti opera. Eser deti heraparak. Ես Տերյան փողոցնա, Թումանյանից ներքև. Ես էլ ոնց որ Խաշմերուկն է, հյուսիսային Տերյան. Եկեք սենց. Ին Երևանցի փողոցով, հատ գնանք դեպի կինո Մոսկվա. Են կողմից եկանք, այս աստիճանով բարձանանք, ընդեղ ռուսական թատրոնը կլնի, այսա բարձացա, այս հին Երևանցու փողոցնա ու ընդեղ հյուսիսային փողոտանը, գնում եք ինչքան մեքենա է, ուստեղ էլ սենց մի հատ անցում կա, այս դալանի մեջով էլի դուս եք գալի հյուսիսային փողոտը. Այս լուսավորը որ երևում է, Երևան հյուրանոցնա, ընդեղ Պուշկինի փողոցնա, ես էլ էտ անցումն է, որ ասում էի դալանը դեպի հյուսիսային է դուս գալի. Են էլ հին Երևանցու փողոցը, դուրս եկանք Աբովյան. Ես Երևան հյուրանոցնա, Ռոյալ Թուլիպա դարը, ես դեպի ռուսական թատրոն, Աբովյանը, ես էլ կինո Մոսկվան, Ազնաուրի հրապարակնա. Ես կողմա, դեպի Երևան հյուրանոց. Նայք են ծուլը չկա, տակիրա ինչ է եղել, սել շախմացիստները, Սաբովյանը դեպի Թումանյան, են լուսավորը բանկի շենքնա, անկյունի վրա է ասեց, Սերջարան են բացել, սել Աբովյանը, բանկի շենքով. Են էլ դիմացի մայթի անկյունը, բալձի խանութը, առակս կավեի տեղը. Ստերել սնց խանութներ են, ոպկայի ձիպրոմոտ, էլի բանկի շենքնը. Սայատնովա փողոցնա։ Ես կողմն էլ անինը։ Սենց բարձանանք Աբովյանով, ես արդեն Սայատնովայից վերևա։ Աբովյանը, ըստ իմա պարզը, 9-ին 25-ը պակաս,
Աբովյան նայելի։ Ես էլ դիմացի մայթը։ Են ինչ խանութը։ Որսի։ Իմի Ռինալդի։ Չգիտեմ, ես ճիշտ է թե գրել են սատից։ Ես էլ Մանթաշևը, հետևը եկեղեցին այ անցանքներով։ Բայց այդ մի մայթում էինք մենք։ Այդ որսը է։ Աստորեն մայթը փոխեցի։ Եկանք ես կողմ։ Ինին 20 ապակաս։ Մենք էլ ընդեղից եկանք։ Ես էլ դիմացի մայթը։ Սենց մինչև Մոսկովյան։ Ես մեր մայթն է։ Այնտեղ Փարիզյան սուրճն է, ու վերևը էլի Մոսկովյան։ Ես էլ ներքևը, այդ որտեղ մանգուն էր։ Ես էլ Փարիզյան սուրճը, ու այսօր վերջացնենք սրանով։ Լավ մնաք, ստեսնձ ձեզ։